ավելի համար արդեն փաստացած Երևանի ավականի ընտրությունների արդյունքները հրապարակվել են ամսի 15-ին, դու գիտեք, որ ելքը հանդես եկել հայտարարությամբ և ըստ էության խոսել այն մասին, որ այն ինչ տեղի է ունեցել ընդրական տեղամասում և ապա հաշվարշից դուրս, հաշվարշից ժամանակ, արտացոլում է այն պատկերը, ինչ որ տեղ ունեցել հենց ընտրությունների ընթացքում, այդ ընդրախցում։ Իրականությունը հետևյալն է, մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում վտանգավոր ընտրական գործընթաց է, երբ այն զուգորդվում է ընտրակաշակներով ամբողջությամբ։ Ես պետք է ասեմ, որ ցավալի փաստ է սա և ինձ համար շատ այսպես անհանգստացնող իրավիճակ է, երբ որ համատարած ընտրակաշարքի մթնոլորտում տեղի է ունենում Հայաստանում ընտրությունների իրականացումը, ընտրությունների ստեղության զուգորդվում է ընտրակաշարքով։ Դու գիտեք, որ մենք արձանագրել ենք անհերքելի երկու փաստ, եթե մանրամասները չասեմ այլահազանգերի, որ ամբողջ ընթացքում երկի օպերատիվ թիմը փորձում էր հասնել, անհերքելի երկու փաստ, որտեղ մենք ունենք փաստացի ապացույցներ, որով բնականաբար մենք հետամուտ ենք լինելու և դրանցով գործեր ենք կառուցելու, և հենց դրանցով էլ մտել էինք, փորձում էինք Հանրապետական կուսակցությանը հանել մրցավազքից այս պայքարում, բնականաբար դա չհաջողվեց, բայց և բնականաբար դա վերջը չէ, և մենք պատրաստվում ենք այդ փաստերով շարունակել։ Ըստ էության, ընտրակաշարք ունի լուրջ ազդեցություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրության որոշման վրա, և մենք դա արձանագրել ենք, և դրա դեմ պայքարը շատ խորքային պետք է տարվի, և մենք պետք է իսկապես աշխատող և արդյունավետ միջոցներ ձեռնարկենք, այլապես վտանգում ենք մեր երկրի ճակատագիրը, մեր երկրի ապագանը։ Սա շատ լուրջ հետևանք է ունենալու և ունի արդեն այսօր, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ երկրի զգալի ներկայացվածություն կա թե ավականի թիմում և թե ազգային ժողովում, մենք ասել ենք մեր ընտրողներին, որ ձեր վստահությունը մեզ համար ամենաթանկբանն է, և մենք ամենայն պատասխանատվությամբ ենք դրան վերաբերվում, մենք դա բազմապատկերու ենք և աշխատելու ենք այնպիսի արդյունավետությամբ, որ ամեն մի հոգի էլ ավելի շատ տեղ է զբաղեցնելու, քան թե իրականում մեկ հոգու աշխատանքը կարող է լինել։ Այդ օրվա ընթացքում երկրորդի Փոստանյանը, իրականում մենք անմիջապես դատապարտող հայտարարությամբ ենք հանդես եկել և խիստ դատապարտել ենք, ըստ էության ոստիկանությունը ամբողջ ընթացքում սատարել է հանրապետական ուսակցության գործունեությունը ընտրակաշարքում բաժանելու, որևէ կերպ չի խոչընդոտել դրան, և հենց այդ փաստերից մեկն է, երբ որ ըստ էության կան անհերքելի փաստեր, բայց ոստիկանությունը թույլ չի տալիս դրան բացահայտելու, և նույն ժամանակ մենք ամբողջ ընթացքում ուղղակի այսպես հրահրել ենք ոստիկանությանը, որ կատարի այն գործողությունները, որ ինքը պետք է կատարեր։ Շատ ցավ եմ սրանք ասում, որովհետև իրենք անտարբերության էին մատնել ամբողջ գործընթացը, երբ որ ելքի վստահված անձի դիմում էին ոստիկանության այդ հուկատումները ցրելու, այդ ժամանակ մեծ դժգամությամբ դա փորձում էին անել, վստահված անձը չի կարողանա թաթետվել այդ ամենին, որտեղ ընդրատարածքում է գտնվում, հետո նորից էլ նկատում, նորից էլ ասում, այսինքն այս ամենը իրականում մենք պետք է ասենք, որ հանրապետական կուսակցությունը ունի ոստիկանության լուր համաձայնությունն ու սատարումը, և ոչ միայն երբեմն ոչ լուր, այլ հենց աղմկահարույց, կատարելու այդ ընտրակաշարքի ամբողջ ընթացքը, ըստ էության հասցնելու իր հաջող ավարտին։ Սա փաստել ենք ամբողջ օրվա ընթացքում, մինչև քարոզարշավի ընթացքում ևս, և ելքը վճռական է լինելու այս արատավոր երևույթի դեմ պայքարում։ Մենք միասին ձեզ հետ կգտնենք դրա լավագույն տարբերակը և լավագույն արդյունքի կհասնենք միասին։